Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Կալիֆոռնիան որոշել է օգնել ուսանողներին։ 10-ամյա տղայի սպանության համար մահապատիժ են պահանջել։ Գագիկ Խաչատրյանը կալանավորվեց։ Կալանք է դրվել Բարսեղ Բեգլարյանին պատկանող ողջ գույքի վրա։ Փաշինյանը խոստացել է կոռուպցիայի նկատմամբ զրո հանդուրժողականություն։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Նախագահ Դոնալդ Թրամփի անձնական օգնական Մադելին Վեստերհաուտը թողնում է իր պաշտոն։ Այդ մասին հայտնել է The New York Times-ը, վկայակոչելով երկու իրազեկ աղբյուր։ Հրատարակության զրուցակիցների խոսքով Վեստերհաուտ հարթը, որը Թրամփի օգնականը է ծառայել նրա վարչակազմի առաջին օրվանից, պաշտոնաթող է եղել օգոստոսի 29-ին։ Աղբյուրների տվյալներով նրա արձակումը տեղի ունեցել այն բանից հետո, երբ նախագահին հայտնի է դարձել, որ Նյու Ջերսիում իր օգնականը իր արձակուրդի մանրամասնություններն է հայտնել լրագրողներին։ Վեստերհաուտի պաշտոնաթողության որոշումը ընդունվել է հենց որ Թրամփն իմացել է պատահածի մասին։ Glendale Community College-ը մոտ է միանալու Glendale-ի Միացյալ դպրոցական շրջանին հայոց ցեղասպանության հիշատակի օրվա արարողությունները նշելու համար։ Եթե Կալիֆոռնիայի Սենատի թիվ 568 օրինագիծը ընդունվի, թույլ կտա քոլեջին առանց $500,000 կորցնելու նշել հիշատակի օրը։ Օրինագիծը ներկայացրել է սենատոր Anthony Portantino-ն, իսկ նախորդային սենատի կրթության հանձնաժողովը 7 կողմ եւ ոչ մի դեմ ձայներով հավանություն է տվել նախագծին, որը կարող է առաջիկայում օրենք դառնալ։ Ըստ ամենայնի, օրինագիծը սենատում քննարկության կդրվի արդեն 2 շաբաթվա ընթացքում եւ ընդունվելուց հետո մինչեւ հոկտեմբերի 13-ը օրենքների ընդունման վերջնաժամկետը ներկայացվելու է նահանգապետ Նյուսեմի հաստատմանը։ Կալիֆոռնիան որոշել է նորեկ ուսանողներին անվճար ուսուցման 2 տարի հատկացնել նահանգի հանրային քոլեջներում։ Այս նախագիծը իրականացվում է հանրային քոլեջների Կալիֆոռնիայի ծրագրի շրջանակներում, որն ավելի վաղ արդեն 1 տարի էր հատկացրել։ Սա իրական օգնություն է ուսանողների համար, որոնք փորձում են բարելավել իրենց կյանքն ու կառուցել ապագան։ Ոչ ոք չի կարող հերքել, որ երկրում ուսումնական հաստատությունների վարձերը չափազանց բարձր են, բայց անվճար ուսուցման 2 տարի հատկացնելով մենք զգալի քայլ ենք անում ուսանողների ծախսերի կրճատման ուղղությամբ, ասել է նահանգապետ Գևեն Նյուսեմը։ Նահանգապետը առաջին անգամ այս ծրագիրը առաջարկել էր տարվա սկզբին։ Նախագիծը ընդունվել էր օրենսդիրների կողմից և վավերացրել է Նյուսեմի կողմից։ Նահանգում այժմ 2.1 միլիոն ուսանողներ կան։ Պաշտոնապես գործում է տիեզերական հրամանատարությունը։ Միացյալ Նահանգներում պաշտոնապես գործում է տիեզերական հրամանատարությունը, դառնալով երկրի զինված ուժերի 6-րդ տեսակը, բացի ցամաքային զորքերից, ռազմաօդային և ռազմածովային ուժերից, ծովային հետևակի կորպուսից և առապնյա պահպանությունից։ Նոր կառույցը ղեկավարելու է 4-աստղանի գեներալ Ջան Ռեյմոնդը, որը նախագահ Դոնալդ Թրամփի խոսքով գործընկերների շրջանում մեծ հարգանք է վայելում։ Հրամանատարության դրոշը ներկայացվել է Սպիտակ տան վարդագույն այգում տեղի ունեցած հանդիսավոր արարողության ժամանակ։ Նոր ստորաբաժանումը պետք է պաշտպանի տիեզերքում ապագա դիմակայության ոլորտում ամերիկյան առանցքային շահերը, հայտարարել է Թրամփը։ Մենք տիրապետում ենք ամերիկայի ուղղությամբ արձակված ցանկացած հրթիռ հայտնաբերելու ու ոչնչացնելու հնարավորություններով։ Հրամանատարությունը երաշխավորում է, որպիսի ոչ ոք հարցականի տակ չդնի կամ չսպառնա տիեզերքում ամերիկյան գերակայությանը, որովհետև մենք գիտենք հակամարտության կանխման հաղթանակին պատրաստվելու լավագույն միջոցը, պնդել է նա։ Նախագահի խոսքով այժմ տիեզերքը կդիտվի որպես ռազմական գործողություններ վարելու անկախ բնագավառ, ինչպես և ցամաքը, ծովը, օդը և կիբերտարածությունը։ Նա նաև հայտարարել է, որ տիեզերական հրամանատարության նպատակը կդառնա տիեզերքում Ամերիկայի գերիշխանության ապահովումը։ Ռեյմոնդը նախագահին շնորհակալություն է հայտնել կառույցը հիմնելու համար և նրան է նվիրել մեդալ տիեզերական ուժերի հրամանատարություն։ 2019 թվականի օգոստոսի 29-ը գրառմամբ տիեզերական ուժերի ստեղծման կարգադրությունը Թրամփը կատարել էր 2018 թվականի հունիսին։ Հրամանատարության ենթակայության տակ կլինեն 87 զորամաս և ստորաբաժանումներ։ 2019 ֆինանսական տարում նոր զինատեսակի համար հատկացված է $12 միլիարդ։
Խաղաղ օվկիանոսում հատուկ փեդը բորդով թիավարելով երամսյա ուղևորությունը կարող է խելագարություն թվալ, սակայն Անտոնիո Դելարոսայի համար այն դիմացկունության ևս մեկ թեստ դարձավ։ Նա մենակ անցել է 3000 կիլոմետրը Սան Ֆրանցիսկոից մինչև Օահա հատուկ տախտակի Pedalboard-ի վրա։ Ամբողջ տարածքը Դելարոսան կտրել է 76 օրում։ Ճանապարհորդը մարդկության ուշադրության ներհրավիրում օվկիանոսում պլաստիկի առկայության վրա։ Դելարոսան Սան Ֆրանցիսկոից ուղևորվել է հունիսի 9-ին և նախորեին հասել է Օահա։ Նա իր հետ միայն սնունդ ու խմելու ջուր է վերցրել, իսկ տախտակին ամրացրել էր արևային մարդկոցներ, կապի միջոցներ և տեսախցիկ։ Մեկ օրում նա մինչև 40 կիլոմետր էր անցնում, իսկ տախտակի վրա քնել է միայն փաթաթվելով դրան, որ հանկարծ չշրջվի։ Մոտ 1.38 միլիոն ուղևորներ են սպասվում աշխատանքի օրվա Labor Day Weekend-ին Լոս Անջելեսի միջազգային օդանավակայանում։ Ամենազբաղված օրը լինելու է ուրբաթը, երբ օդանավակայանով կանցնեն 256,510 ուղևորներ, իսկ հինգշաբթի 255,345 ճանապարհորդ է անցել։ Այդ կապակցությամբ ուղևորներին հորդորել են 2 ժամ շուտ գալ օդանավակայան նահանգային թռիչքների համար և 3 ժամ շուտ միջազգային թռիչքների համար։ Օդանավակայանը ամբողջ շաբաթ աշխատելու է գերծանրաբեռնված։ Սպասվում է, որ մոտ 600,000 մեքենաներ են անցնելու օդանավակայանի տարածք։ Մրրիկը շարունակում է վտանգ սպառնալ։ Ֆլորիդա նահանգում այս անգամ աշխատանքի օրվա տոնակատարությունները կարող են չեղարկվել։ Նահանգին սպառնում է Ատլանտյան օվկիանոսից մոտեցող Դորիան Ծովամրիկը։ Փոթորիկների ազգային կենտրոնի տնօրեն Քեն Գրեմի խոսքով մտահոգիչ է նաև Դորիան փոթորկի դանդաղ ընթացքը։ Դանդաղ նշանակում է վատ, նշանակում է, որ փոթորկի ընթացքում քամիները ավելի երկար են տիրելու այդ տարածքում։ Նշանակում է, որ այնտեղ ավելի երկար են տեղալու անձրևները, իրականում հեղեղները։ Կանխատեսվում է, որ Դորիանը օվկիանոսից Ֆլորիդայի տարածք կհասնի 2-7 առավոտյան, հենց աշխատանքի օրվա տոնին։ Ըստ մասնագետների, Դորիան Ծովամրիկը 4-րդ կարգի փոթորիկ է, որի քամու արագությունը հաստում է ժամում առնվազն 209 կիլոմետրի։ 4-րդ կարգի փոթորիկները կարող են աղետալի վնասներ հարուցել, ավերել տներ ու էլեկտրական գծեր, ոչնչացնել ճանապարհներ, արմատախիլ անել ծառեր։ Փոթորկից առաջ Ֆլորիդայի բնակիչները նախապատրաստական աշխատանքներ են սկսել, փորձելով պաշտպանել իրենց տները։ Նահանգապետը ամեն մեջ իդեպ նախագահ Դոնալդ Թրամփը անսպասելի չեղյալ է հայտարարել Լեհաստան այցելությունը, որը նախատեսված էր առաջիկա հանգստյան օրերին։ Թրամփը դա պատճառաբանել է Ֆլորիդային մոտեցող Դորիան Մրիկով։ Նախագահի խոսքով ինքը նախընտրում է այդ պահին Ամերիկայում մնալ, որ համակարգի տարերային աղետի դեմ պայքարի դաշտային իշխանությունների գործողությունները, իսկ Վարշավա ուղևորվող պատվիրակությունը իր փոխարեն կղեկավարի փոխնախագահ Մայք Պենսը։ Վտանգի տակ է նաև նախագահի Մար-ա-Լագո տարածքը Ֆլորիդայում։ Լոս Անջելեսի օկրուգի օկրուգային դատախազությունը մահապատիժ է պահանջում 10-ամյա Անթոնի Ավալոսին 2018-ի հունիսին Լանքաստրում կտանքներով մահվան հասցրած զույգի համար։ Մեղադրող կողմը մեղադրանք է ներկայացրել նրա մորը Հեդեր Մաքսի Բերոնին և բոյֆրենդին Քարիմ Էրնեստո Լեյվային Ավալոսի մահվան և 2 այլ երեխաների հանդեպ դաժան վերաբերմունքի կապակցությամբ։ Երկուսն էլ իրենց մեղավոր չեն ճանաչում։ Ոստիկանները զույգի տուն են եկել անցած տարվա հունիսին, այն բանից հետո, երբ տղայի մայրը զանգարել էր, որպեսզի տեղեկացնի, որ տղան ընկել է աստիճանից։ Երեխան մահացել էր հաջորդ օրը հիվանդանոցում։ Մեղադրողները հավաստիացնում են, որ Բերոնը և Լեյվան կծու սոս են լցրել երեխայի երեսին և վերանում ծեծել են կաշվե գոտիով և ոտքերից կախել։ Նրանք նաև բազմիցս նրան գլխի վայցած են գցել։ Դիահերձումը ցույց տվեց, որ նա ստացել է գանգուղեղային վնասվածք, նա ուներ կապտուկներ, այտուցներ ամբողջ մարմնի վրա։ Մեղադրողները պնդում են, որ զույգը բռնի կերակրել է երեխային, նրա վրա կահույք շպրտել, թույլ չի տվել օգտվել լոգարանից և մյուս երեխաներին ստիպել են նրան ցավ պատճառել։
Այսօր առավոտյան անտարային հրդեհ է բռնկվել խաղաղօվկիանոսյան մարյուղու մերձակայքում, Մալիբուում։ Լոս Անջելեսը երշեց ծառայության փոխանցմամբ, հրդեհը բռնկվել է ժամը 11:25-ի սահմաններում Sweetwater Canyon Road-ի մերձակայքում։ Կեսօրին մոտ այն արդեն տարածվել է 40 acre տարածքով դժվարամատչելի հատվածներում։ Դեպքի վայրում ուղղաթիռներ են աշխատում կանխելու կրակի տարածումը։ Կրակի հետևանքով որևէ տուն կամ շինություն վտանգի մեջ չէ։ Sweetwater Mesa-ն փակվել է անորոշ ժամանակով։ Հրդեհի առաջացման պատճառները հայտնի չեն։ Երկու վարորդներ զոհվել են, երբ ոստիկանության հետապնդած մեքենան Լվրնում բախվել է մեկ այլ մեքենայի։ Եվս 3 անձինք ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել են հիվանդանոց։ Դեպքը տեղի ունեցել 3:00 AM, երբ կարմիր Acura-ն փախել է իրավապահներից և անցել կարմիր լույսի տակով։ Կարճ ժամանակ անց մեքենան բախվել է Toyota Corolla-ին։ Toyota-յում գտնվող 2 և Acura-յում գտնվող 3 անձինք տեղափոխվել են հիվանդանոց։ 2 մեքենաների վարորդներին փրկել չի հաջողվել։ Դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Արտարադատության համակարգի սխալները։ Ամերիկացին 36 տարի անցկացրել է բանտում $50 գողանալու համար։ Ալբին Քնարդը մոտ օրերս ազատ կարձակվի։ Նա 22 տարեկան էր, երբ 1984-ին դատապարտվեց ցմա ազատազրկման առանց ժամանակից շուտ պայմանական ազատվելու հնարավորության։ Համաձայն Ալաբամա նահանգի այն ժամանակվա օրենքին նա դատապարտվել էր ցմա ազատազրկման, քանի որ գողությունը 4-րդ հանցագործությունն էր, որ կատարել էր նա։ Մինչ այդ նա դատապարտվել էր սեփականության դեմ 3 ոչ բռնի հանցագործությունների համար։ Օրենքը փոխեցին, այժմ դատավորները հնարավորություն ունեն իրավախախտներին ժամկետից շուտ ազատվելու հնարավորություն ընձեռել, բայց փոփոխությունները մցվել են 2000-ականներին և հակառակ ուժ չեն ունեցել դրա համար էլ Քնարդի դատավճիրը չէր կարող վերանայվել, սակայն տեղի դատավորը հետաքրքրվել է նրա գործով։ Նրան տարօրինակ է թվացել, որ մարդը ցման նստած է $50 գողանալու համար առանց պայմանական ժամանակից շուտ ազատվելու իրավունքի։ Քնարդի լավ վարկագիծը բանտում նույնպես կարևոր դեր է խաղացել դատավորի որոշման համար, և նա փոխել է դատավճիրը, ինչի արդյունքում Քնարդը ազատ կարձակվի առաջիկա օրերին։ Իսկ Նևադա նահանգի բնակչուհին դատարանի վճռով $3 միլիոն չափով փոխհատուցում է ստացել այն բանի համար, որ 35 տարի բանտ է նստել հանցագործության համար, որը նա չի կատարել։ 1980 թվականին 29-ամյա Քյաթի Վուդզին դատապարտել են 35 տարվա ազատազրկման 19-ամյա ուսանողի Միշել Միչելի սպանության համար։ Բուն հանցագործությունը կատարվել էր 1976 թվականին։ Շուտով Նևադայի նահանգի երագույն դատարանը բեկանել էր դատավճիրը, սակայն 1984 թվականին կինը կրկին դատապարտվել է։ Գործը քննած վերադասացյալները դատավճիրը թողել են ուժի մեջ։ Վուցի անմեղությունը պարզել են DNA-ի անալիզի RD տեխնոլոգիայի միջոցով իրեղեն ապացույցների ուսումնասիրումից հետո։ Տեխնոլոգիա, որը 1976 թվականին քնչական գործողությունների անցկացման պահին դեռևս գոյություն չուներ։ Իսկական մարդասպանը եղել է սերիական մոլագար Ռադնի Հոլբաուրը, որը բռնաբարել և սպանել է ևս 5 կանանց։ 2018 թվականին նրան դատապարտել են ցմա բանտարկության։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցել է Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեր կբերեք սկսած $40. Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ ձեռքեր senior citizen-ների համար։
Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ, ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանը կալանավորվեց։ Հիշեցնենք, որ օգոստոսի 27-ին ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտը խուզարկություն է իրականացրել Գագիկ Խաչատրյանի և նրա հետ կապված անձանց, այդ թվում նրա եղբորորդի Կարեն Խաչատրյանին պատկանող տարածքներում։ ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանը լրագրողների հետ զրույցում ասել է, որ քրեական գործը, որի շրջանակներում հուզարկությունները կատարվել են, վերաբերում է տասնյակ միլիոնավոր դոլարների վատմանը։ Քրեական գործի շրջանակներում Գագիկ Խաչատրյանին մեղադրանք է առաջադրվել պաշտոնյական դիրքի չարաշահման և առանձնապես խոշոր չափի վատնում կատարելու համար, իսկ Կարեն Խաչատրյանին վերագրվում է միայն վատնում կատարելու արարք։ Վերջինս նույնպես այսօր կալանավորվել է։ Ամուսարը ամենայն հավանականությամբ հանք չի դառնա։ 3 երեկոյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության անդամների Լիդիան ընկերության և Շահագրգիր կազմակերպությունների մասնակցությամբ տեսակապով միացել է լիբանանյան Էլարտ ընկերության փորձագետների հետ, որոնք բառացիորեն ջախջախել են Լիդիանի և քնչական կոմիտեի փաստարկները։ Փորձագետները նշել են, թե ոչ ընկերությունը, ոչ կառավարությունը անգամ մեծ ցանկության դեպքում չեն կարողանալու վերահսկել ամուսարի շահագործման հնարավոր վնասները։ Մի շարք դեպքերում եզրակացության մեջ նշվում է, թե ռիսկերը անվերահսկելի են։ Փաշինյանը նաև զայրացել է քնչական խմբի ղեկավար Յուրի Իվանյանի վրա, արձանագրել, որ քնչականի զեկույցում կեղծիքներ կան։ Երեկ նաև պարզվել է, որ Իվանյանը ազգակցական կապ ունի բնապահպանության նախկին հանրապետական նախարար Արամայիս Գրիգորյանի հետ, իսկ վերջինս ժամանակին անձամբ էր թույլատրել ամուսարի շահագործումը։ Քննիչի որոշմամբ կալանք է դրվել Սերժ Սարգսյանի մտերիմ ընկեր, բենզինի ներմուծմամբ զբաղվող Բարսեղ Բեգլարյանին պատկանող ողջ գույքի վրա։ Բեգլարյանի փաստաբան Վահագն Թորոսյանը դատարանում հայտարարել է, թե ունեցվածքը տասնապատիկ գերազանցում է ենթադրյալ վնասի չափը, ուստի քննիչի որոշումը ապօրինի է։ Թորոսյանը հայտնեց, որ պաշտպանական կողմը պատրաստ է 10 միլիոն դրամ վճարել դատարանի դեպոզիտ հաշվին, որպիսի գույքի վրա դրված կալանքը հանվի։ Նախագահող դատավոր Դավիթ Հարությունյանը հայտարարեց, որ վկաների հարցաքննությունից հետո կանդրադառնա միջնորդության քննությանը։ Հիշեցնենք, որ Ֆլեշի նախագահ Բարսեղ Բեգլարյանին մեղադրանք է առաջադրվել բռնություն գործադրելու սպառնալիքներով ինքնիրավչություն կատարելու համար։ Բարսեղ Բեգլարյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը դատախազությունը փոխել էր անձնական երաշխավորությամբ, իսկ ավելի ուշ նրա նկատմամբ ընտրված խափանման միջոցը վերացվել է։ Կոռուպցիայի նկատմամբ 0 հանդուրժողականություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում այսօր տեղի ունեցել հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի հերթական նիստը։ Վարչապետ Փաշինյանը նշել է, որ մինչ բուն օրակարգին անցնելը մի քանի շեշտադրում է ցանկանում անել։ Կառավարության ղեկավարը մասնավորապես իր խոսքում նշել է,
Կարծում եմ ակնհայտ է բոլորին, որ Հայաստանի կառավարությունը կոռուպցիայի դեմ ամբողջական պայքար մղելու քաղաքական կամք ունի։ Այս հարցում հետևողական է եւ շարունակելու է լինել հետևողական։ Մենք քաղաքական խնդիր ենք ձևակերպել, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է ձևավորվի եւ կձևակերպվի կոռուպցիայի նկատմամբ հանրային զրո հանդուրժողականություն, եւ սա այն քաղաքական նպատակն է, որ մենք պատրաստվում ենք իրագործել։ Իհարկե այսօր մենք քննարկելու ենք հակակոռուպցիոն ռազմավարությունը, միջոցառումների ծրագիրը։ Սա դեռ կառավարության որոշում պետք է դառնա, պետք է շրջանառվի, բայց կարծում ենք, որ արդեն նույնիսկ առկա է մի փաստաթուղթ, որի հենքի վրա կարող են շատ լուրջ եւ կոնկրետ աշխատանք իրականացնել, նշել է վարչապետը։ Հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգի ձևավորման համատեքստում նախատեսվում է հակակոռուպցիոն կոմիտեի, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի, հակակոռուպցիոն մասնագիտացված դատարանների եւ գլխավոր դատախազությունում կոռուպցիոն հանցագործությունների քննության նկատմամբ հսկողություն իրականացնող վարչության ստեղծում։ Նախատեսվում է կոռուպցիոն հանցագործությունների ցանկի սահմանում։ Մեքսիկայի իշխանությունները 2018 թվականի դեկտեմբերից ցանցավոր գործունեության մեջ կասկածվող ընկերությունների եւ ֆիզիկական անձանց հաշվեհամարներում արգելափակել են ավելի քան 231 միլիոն դոլար։ Այս մասին հայտարարել է ֆինանսների եւ պետական բարքի նախարարության ֆինանսական հետախուզության պետ Սանտիագո Նիետո Կաստիլյոն։ Բացի այդ, ֆինանսների նախարարությունը տարբեր տուժերի է ենթարկել 18,600 պետական ծառայողների։ Ստուգումներ անցկացնելուց հետո 1,12,000 պետ ծառայողներ ազատվել են աշխատանքից, 7,400-ի գործունեությունը ժամանակավորապես կասեցվել է։ Օգոստոսի 30-ին Հոնկոնգում ձերբակալվել են դեմոսիստ կուսակցության ակտիվիստներ Ջաշուա Վանգը եւ Ագնես Չոն։ Նրանց մեղադրում են ապօրինի հավաքներ կազմակերպելու, մասնակցելու եւ մասնակցության կոչ անելու մեջ, հայտարարել է ոստիկանությունը։ Երկուսին առաջադրված մեղադրանքները կապված են հունիսի 21-ին բազմահազարանոց ցույցով ոստիկանության բաժինը պաշարելու հետ։ Օգոստոսի 29-ին ոստիկանությունը ձերբակալել է Հոնկոնգի անկախության կողմնակից Անդի Չանին։ Նա կասկածվում է ոստիկանի վրա հարձակվելու մեջ։ Անդի Չանը ձերբակալվել է օդանավակայանում Տոկիո մեկնելուց առաջ։ Նախկինում նա գլխավորում էր ներկայումս արգելված Հոնկոնգի ազգային կուսակցությունը։ Ակտիվիստների ձերբակալությունից հետո հայտնի է դարձել, որ օգոստոսի 31-ին նախատեսված բողոքի ցույցը հետաձգվել է։ 76-րդ Վենետիկյան միջազգային կինոփառատոնը սկսվել է սկանդալով։ Նախ կինոփառատոնի կազմակերպիչները հրավիրել են կինոռեժիսոր Ռոման Պոլանսկոն, որը այն բանից հետո, երբ խոստովանել էր 13-ամյա աղջկա հետ սեքսով զբաղվելու մասին, անցանկալի անձ է դարձել կինոաշխարհի համար։ 2018 թվականին Պոլանսկին հրացվել է Ամերիկյան կինոակադեմիայից։ Փառատոնի բացման արարողությունից հետո կայացած մամուլի ասուլիսում Փառատոնի տնորեն Ալբերտո Բարբերոն բացատրել է, թե ինչու է Պոլանսկուն նոր «Սպայն և լրտեսը» ֆիլմը ընդգրկել մրցութային ծրագրում։ Արվեստների պատմության մեջ քիչ չեն եղել այն մարդիկ, ովքեր հանցանք են գործել, սակայն մենք շարունակել ենք հիանալ նրանց ստեղծագործություններով։ Դա ճիշտ է նաև Պոլանսկու դեպքում։ Իմ կարծիքով նա եվրոպական կինոյի վերջին վարպետներից մեկն է։ Աղմուկ բարձրացնելու երկրորդ պատճառը Փառատոնում կին ռեժիսորների աշխատանքների սակավությունն է եղել։ Մրցութային ծրագրի 21 ֆիլմերից ընդամենը 2-ն են կին ռեժիսորի աշխատանք։ Գենդերային հավասարակշռության տեսակետից Վենետիկի կինոփառատոնը մեծապես զիջում է մյուս մրցույթներին։ Լուկաշենկոն ընդունել է Բոլտոնին։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն Ամերիկային առաջարկում է Բելարուս-Ամերիկյան հարաբերությունները սկսել մաքուր էջից։ Այդ մասին նա հայտարարել է Թրամփի ազգային անվտանգության հարցերով օգնական Ջան Բոլտոնի հետ օգոստոսի 29-ին Մինսկում կայացած հանդիպմանը։ Չնայած ողջ աղմկահարությանը, ձեր ուղևորության շուրջ այստեղ դրական շատ բան կա, հատկապես Բելարուսի համար։ Դրականն այն է, որ մենք մշտապես Ամերիկայի հետ մեր հարաբերությունների վատանալուց հետո առաջարկել ենք փակել այդ վատ էջը և սկսել նոր էջից, ասել է Լուկաշենկոն։ Բելարուսի նախագահը Բոլտոնի այցը Մինսկ համարել է պատմական, բայց հիշեցրել է, որ դրանից առաջ Ամերիկայից
Հանրապետությունը ժամանել բազմաթիվ փորձագետներ եւ մասնագետներ, որոնց հետ ինքը անձամբ է հանդիպել, բայց նման նշանավոր եւ բարձրաստիճան անձինք Բելարուսում վաղուց չէին եղել։ Եվ նաեւ դրանում է այցի պատմականությունը, ասել է Լուկաշենկոն։ Նախագահ Բոլտոնին առաջարկել է անկեղծորեն նույնիսկ բարեկամաբար քննարկել հարաբերությունների բոլոր հարցերը, թող որ դրանք Բելարուսի համար նույնիսկ տհաճ լինեն։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն նվերներ է փոխանցել ամերիկյան առաջնորդ Դոնալդ Թրամփին եւ նրա կնոջը Մելանիային։ Լուկաշենկոն դաշյուն է նվիրել առաջին տիկինը Բելարուսի նախագահի կողմից տեղական բուշից պատրաստված անձեռնոցիկներ կստանա, իսկ Բոլտոնին առանց շաքարի շոկոլադե քաղցրավենիք է բաժին հասել եւ Բելարուսի մասին ալբոմ, որը Լուկաշենկոն խորհուրդ է տվել թերթել ինքնաթիռում։ Apple ընկերությունը հրավերներ է ուղարկել լրատվամիջոցներին մասնակցելու իր ամենամյա սեպտեմբերյան միջոցառմանը, որտեղ սպասվում է, որ iPhone-ի նոր մոդելները կներկայացվեն։ Միջոցառումը տեղի կունենա սեպտեմբերի 10-ին Սթիվ Ջոբսի թատրոնում, որը գտնվում է Apple-ի Cupertino-ի կենտրոնատեղիում։ Համաձայն բազմաթիվ տեղեկությունների սպասվում է, որ միջոցառմանը կներկայացվեն iPhone-ի 3 նոր մոդելներ, դրանք կլինեն ավելի էժան iPhone XR-ը եւ Pro 2 մոդելները։ Apple-ը սովորաբար նոր Apple Watch-ը ներկայացնում է սեպտեմբերյան միջոցառմանը, բայց այն մասին, թե ինչ պետք է սպասել, քիչ բան է ասվում։ Լուրերի համաձայն Apple-ը կարող է ներկայացնել տիտանի ժամացույցների նոր մոդել՝ կերամիկական Apple Watch-ի կողքին։ Ստրոմբոլի հրաբուխը ժայթքում է։ Հրաբխային ռումբերը եւ լավայի հոսքերը դյութիչ տեսարան են, եթե հետևում ես անվտանգ հեռավորությունից, բայց ոչ մեծ իտալական կղզի Ստրոմբոլի բնակիչներին եւ այնտեղ հանգստացող զբոսաշրջիկներին այդպիսի գեղեցկությունը ստիպել է տարածիորեն ցնցվել։ Երկրաֆիզիկայի եւ հրաբխագիտության ազգային ինստիտուտի տվյալներով ժայթքում անչափ ուժգին է եղել, եւ չնայած լուրջ ավերածությունների կամ տուժածների մասին տեղեկություններ չկան, շատերը սարսափելի վախեցել են։ Ես սարսափով համակվեցի, սկսվեց խուճապահար հարձակում։ Ես երեխաների հետ 3 ժամ եկեղեցում եմ անցկացրել, որովհետև քարեր էին ընկնում։ Շուրջն ամեն ինչ սև էր։ Մեր տունը ամբողջությամբ մոխրով էր ծածկվել, ասել է Ֆրանչեսկա, ներկայացած զբոսաշրջիկը։ Հրաբխային ռումբի արտանետումը հանգեցրել է լեռան լանջերին մի քանի հրդեհների առաջացման։ Կրակի դեմ պայքարելու համար ավիացիա է ուղարկվել։ Ստրոմբոլի 900 մետրանոց հրաբուխը զբոսաշրջային զբոսանքների հայտնի վայր է։ Հանգստացողները բարձրանում են գագաթ և նայում խառնարանին, անտեսելով այն, որ հրաբուխը համարվում է մոլորակում ամենաակտիվներից մեկը։ Հուլիսին այն արտանետել է շիկացած մագմա, սպանելով մեկ մարդու և հանգստավայրը ծածկելով մոխրով։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երեք շաբթի մեր սովորական ժամին։